Մարիամ ջան, պետք է ձեզ նորից խնդրեմ, որովհետև հիմա զանգահարելու եմ ԱԱԾ թեժգից եւ ԱԱԾ թեժգծին հաղորդում եմ ներկայացնելու հանցագործության մասին, հավանական պատվիրատուի վերաբերյալ, թե Արմեն Գրիգորյանի գործով եւ ընդհանրապես եթե քրական հետապնդում է իրականացվում այդ տեսանկյունից Արմեն Գրիգորյանի նկատմամբ, ապա այս անձը, որը իրապես բռնության կոչեր է անում, այս անձը ավելի վտանգավոր է։ Հիմա պետք է զանգահարեմ մեր այս ԱԱԾ-ին 191 Ռեյն ամբողջական դարավիճան թեժգից։ Տեղեկացնում ենք, որ դարավիճան որակը բարելավելու նպատակով ձեր հեռախոսազրույցը ձայնագրվում է։ Здравствуйте. Вы позвонили на горячую линию службы национальной безопасности. Предупреждаем, что в целях улучшения качества обслуживания ваш разговор будет записан. Բարեձես. Մենք ուղիղ եթերում ենք, ձեզ անհանգստացնում է փաստաբան Զարուհի Փոստանջանը։ Ես ուրախ եմ, որ մեր զանգը ձայնագրվում է եւ ձեզան շնորհակալ եմ։ Հիմա ես պետք է միացնեմ մի ձայնագրություն, որը վերաբերում է մի անձի կողմից թույլ տրված հանցագործությանը։ Ես խնդրում եմ դա դուք արձանագրեք եւ որպես իրավապահ մարմին պետք է այդ արձանագրությանը ընդհացք տալ որպես հաղորդում հանցագործության մասին։ Ես նաև լրացուցիչ տեղեկատվություն ձեզ տրամադրեմ անձի վերաբերյալ, որտեղ նա կարող է գտնվել։ Եվ ապա նոր այդ ձայնագրությունը միացնեմ։ Ես ձեզ կարգը ասեմ նոր, հա։ Չէ, ես կարգը գիտեմ, քանի որ դուք թեժգից եք, այդ կարգն էլ այսօր լավ չի աշխատում։ Ես ուզում եմ ձեր միջոցով դա փոխանցեմ։ Հասկացա։ Ուրեմն տվյալ անձ հասկացա, ազգային ավտոմատական ծառայությունում այդ ամենի չգրա որ պետքա ներկայացնեք թեժգիցով իմ ասած։ Գիտեք, օրենքը չի նախատեսում պարտադիր գրավոր ընդհացակարգ եւ ես շատ լավ ճանոթ եմ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված ընդհացակարգի, հետեւաբար խնդրում եմ այս ամենը թող ձայնագրվի, դուք հետո կորոշեք ինչ կանեք, ոնց ընդհաց կտակ, ուր կուղարկեք կամ ինձ կպատասխանեք, որ ձեզ գրավոր պետք է ներկայացնեմ։ Այնուամենայնիվ ես իմ տվյալներս տվեցի։ Ես հայտնի եմ, հանրահայտ եմ, այսինքն հանրային ընկալումների մեջ ինձ դուք կարող եք մի անգամ ծամիջապես գտնել, եթե լրացուցիչ բացատրության կարիք ունենաք։ Ուրեմն տվյալ անձի անունն է Նիկոլ, ազգանունը Փաշինյան։ Ինչ որ ըստ շրջանառվող լուրերի նա տարել է վիրահատություն, ինչ որ նրա գիպոֆիզի հետ կապված վիրահատություն է տեղի ունեցել եւ ասում են ինչ որ պատվաստում է արվել, իմպլանտացիա է տեղի ունեցել եւ քանի որ իմպլանտացիան արվել է շնից եւ հարբեցող մի անձից, տվյալ անձը հիմա բավականին ժամանակ է անցել եւ բավականին ագրեսիվ վիճակում է գտնվում եւ վտանգավոր է։ Նա բնակվում է կառավարությունների ամառանոց, կոնդի ամառանոց այդ բնակատեղիում, Պրոշյան Դեմերջան փողոցի խաչմերուկում։ Մեկ-մեկ հաճախում է Հայաստանի Հանրապետության կառավարության շենք, երեք ըստ շրջանառվող լուրերի, մամուլում շրջանառվող լուրերի, եղել է Իջևանում ռեստորաններից մեկում եւ ալկոհոլի ընդհանուր բավականին մեծ քանակ դոզա է ընդունել։ Հիմա ես արդեն միացնեմ, այսքան նկարագրեցի ու ով է այդ անձը, հիմա ես կմիացնեմ արդեն նաեւ այս ձայնագրությունը, որպեսզի դուք կարողանաք լսել եւ պատկերացնեք ինչ հաղորդման մասին է խոսքը, ինչ է նա
հայտարարել։ Հիմա միացնում եմ դա։ Լսում եք ինչ է ասում։ Ասում է այսօր ինչ է ասում, ասում է այսօր մենք մեր քաղաքը պետք է ազատագրենք Ղարաբաղցի տականքներից, այսինքն մեր հայրենակիցներին Արցախի, ասում է Ղարաբաղցի տականքներ, և այդտեղ կոչ է անում, որ պետք է իրենցից ազատագրել, այսինքն սա ես ընկալում եմ որպես բռնության կոչ, և պարբերաբար ըստ շրջանառվող լուրերի, հատկապես երբ օգտագործում է ալկոհոլ, այդպիսի հայտարարություններ է անում, բայց հիմա արդեն նաև դրանից է շեղվել, ոչ միայն արցախցիներին է ասում պետք է ազատագրել, այլ բոլոր նրանց, ովքեր որ կարող են քննադատել, օրինակ թուրքերին մերժել թուրքերի հետ խաղաղություն իրականացնելը, մերժել ցեղասպաններին, այսինքն բոլոր այդ տիպի հայտարարությունները իր կողմից ընկալվում են որպես խնդիր, և նա այդ անձանց նկատմամբ ունի թշնամանք։ Սա էր, ես ավարտեցի, կխնդրեմ անպայման փոխանցել, և նաև քանի որ իմ հեռախոսազանգս ձայնագրվեց, հեռախոսիս համարն է դուք արդեն ունեք, հեռախոսիս համարի միջոցով դուք կարող եք ունենալ նաև իմ և հաշվառման հասցեն և բնակության վայրիս հասցեն, այնպես որ դուք ինձ կարող եք պատասխանել այդ հասցեով, նույնիսկ նաև հեռախոսազանգի միջոցով։ Ես պատրաստ եմ աջակցել քննությանը, որպիսի այս անձին, ով բռնության կոչեր է տարածում, անպայման վերցնեն կալանքի տակ և տեղավորեն իհարկե կենտրոն քրեակատարողական հիմնարկում, որը ձեր շենքի առաջի հարկում է գտնվում, ձեր ազգային անվտանգության շենքի։ Այսքանը, եթե հարցեր ունեք, սիրով կպատասխանեմ։ Չէ, ես լսեցի ձեզ, աջակցություն ձեզ։ Ստացում։ Այո, հարգելի ընկնդիրներ, սա տեսակ այս դրվագը, այսինքն հստակ կոչ էր մեր արցախահայության վերաբերյալ, բացի այդ այս հստակ կոչից մենք կարող ենք ասել այն հայտարարությունները, որը հետագայում արվեցին թե Շուշիի վերաբերյալ, թե այն Արցախի արցախապատկան մեր հայրենիքի հանձման վերաբերյալ, թե զոհերի վերաբերյալ, խոսում է այն մասին, որ այս անձը, ով ոչ միայն չի թաքցրել բռնության կոչերի այդ հայտարարությունները, այդ անձը նաև գործուն միջոցներ է ձեռնարկել իրականացնելու մեր հայրենակիցներին ազատագրելու մեր Արցախը, բացի այդ մեր հայրենակիցները, ովքեր պաշտպանում էին Արցախը, մենք ունեցել ենք 5000 զոհեր, այսինքն իր հայտարարությունից ելնելով, որ պետք է ինքը այդ հողերը հանձներ, միևնույն է հանձնելու են, բայց կարող էր դա տեղի ունենալ առանց զոհերի։